Լավ, եկել եք ֆոնդ ընտրել, արդեն ընտրել եք։ Այո, ընտրել եմ։ Որ ֆոնդն եք ընտրել։ Բայց գիտեք ինչ եք ընտրում։ Թոշ 60-ը տարեկան հասակում, արծր թոշակ ստանանք։ Ինչ որ բան եք, չեք հավատում ոնց որ։ Դե, հիմա հավատանք, չհավատանք։ Սովետի ժամանակ ինձ թվում է ոչ մեկ չէր բանալու, որ տարավ այդ փող դրեց հարկում, այդ փողը հետ չստացավ։ Իսկ հավատում եք, որ տարիներ անց կստանաք այդ գումարները։ Դներ չի, որ 100% հավատում եմ, բայց ամենայն դեպս այդ դեպքում ինչ վստահությամբ եք եկել ֆոնդ ընտրելու։ Ուսամ իմանամ ի՞նչն է այդ կամավոր մղումը, որն է, որ կամավոր եկել եք ֆոնդ ընտրեք։ Հարաբես կամավոր բանն է Հայաստանում։ Հա, կամավոր չի փաստորեն։ Դե կամավորը, երբ որ պետք է, եթե օրենք են ընդունում, այսպես պետք է լինի, ուրեմն Լավ, հիմա դուք ոնց հասկացեք, այդքան էլ չեք հավատում, շատերն են ձեր նման մտածում։ Ես ամեն ինչին եմ թերահավատության վերաբերվում։ Չէ, հիմա ես կոնկրետ այս հարցի մասին եմ հարց։ Այս հարցով որ չեք հավատում։ Դե ինձ թվում դուք էլ գիտեք, որ շատերը չեն հավատում։ Այո, ուզում եմ հասկանամ, որն է մղումը ձեր, էլի չեք հավատում ու եկել եք ընտրեք ֆոն։ Կարող եք չընտրեք, չէ, օրինակ ես մի քանի ամիս է թեկուս աշխատավարձից գումար չեր պահվի։ Դուք էլ տեղյակ եք մեր երկրում մեծ բողոքի ալիքա բարձրացել։ Դուք ո՞նց եք վերաբերվում այս ամեն ինչին։ Դե ամեն մեկ իր տեսանկյունն ունի։ Հիմա ես ցանկացել եմ ընդհանրապես։ Չէ, բայց հավատում եք, որ կգործի։ Դե որոշ չափով հուսանք։ Ո՞նց եք։ Իս դուք ո՞վ եք։ Մեքենան շարժվում է արդեն, արագացրել։ Կներկայանա։ Իսկ կարող եք թողեք, որ գնանք աշխատանք։ Ուզում եմ, դուք եք կազմակերպողը բերել։ Ինչի՞ ես պիտի կազմակերպեմ։ Գիտեմ, մի շապակերպանքով եք։ Դուք եք ֆոնդ ընտրել։ Չէ, ես չեմ աշխատում։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ դուք այստեղ եք։ Ուղղակի եկել եմ։ Հավատո՞ւմ եք այս համակարգիք աշխատի։ Իհարկե, ինձ թվում է պետք է աշխատի։ Ձեզ թվում է աշխատի։ Այո։ Կներկայանաք, դուք թանգարանում ինչ աշխատակից եք։ Ես։ Ինչ պարտադիր եմ։ Ո՞նց է հետաքրքիրը։ Ես մուսալովի թանգարանի աշխատակից եմ։ Հա, ինչ աշխատակից են, ինչ եք անում այնտեղ։ Մասնաճյուղի տնօրեն։ Դուք էլ եք ֆոնդ ընտրել։ Այո։ Որ ֆոնդն եք ընտրել։ Գաղտնիքա։ Գաղտնիքա։ Իհարկե։ Դուք թանգարանում ինչ եք աշխատում։ Շահագործման պահպանության գծով փոխտնօր եմ։ Պատասխանատուն խմբի դուք եք, թե ուրիշ մարդ։ Ինչ պատասխանատու։ Այս խմբի պատասխանատու, ինչ որ մեկը կա պատասխանատու ստեր։ Այո։ Դուք եք պատասխանատու։ Այո։ Լավ, իսկ ղեկավարությունը ո՞նց է վերաբերվում, որ բոլորով միասին եկել են։ Շատ հանգիստ։ Աշխատանքային ժամից թույլ են տվել, որ գնան ընդքը։ Ոչ, մեկին չեն ստիպել, ով ուզեցել է եկել։ Աշխատանքային ժամին հա որոշել եք։ Իսկ դուք հավատում եք, որ այս համակարգը կաշխատի։ Այո։ Եվ դրա համար եկել եք ընտրել։ Այո։ Իսկ շատ աշխատակիցներ չեն հավատում։ Ինչն է պատճառը։ Էդ իրանց խնդիրն է։